Ձեզ կներկայացնենք Նորվեգիայի թագավորության Ստավանգեր քաղաքում հոկտեմբերի 9-ից 12-ը կայացած ՆԱՏՕ-ի խորհրդանական վեաժողովի 61-րդ տարեկան նստաշրջանի աշխատանքների վերաբերյալ մանրամասներ։ Ուզենայի անդրադառնալ քաղաքական հարցերի հանձնաժողովում քննարկված մի զեկույցի, որը կոչվում էր ՆԱՏՕ-ն և Ռուսաստանը, Եվրատլանտյան անվտանգությունը, և այս զեկույցի հեղինակը քաղաքական հարցերի հանձնաժողովի գլխավոր զեկուցող Օյար Սկալնիշը որոշակի ձևակերպումներ էր ներառել զեկույցի մեջ, որոնք առաջացրել էին մեր անհանգստությունը։ Այս զեկույցը վերաբերում է Ռուսաստանի և Եվրատլանտյան անվտանգության խնդիրներին, և Ռուսաստանի հետ կապված ներկայացվել են որոշակի ձևակերպումներ, որոնք առաջվում են նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, մասնավորապես Ռուսաստանի ազդեցությանը այս հակամարտության ծագման և ներկապուլին, այնպես էլ ռուս-ուկրաինական հարաբերությունների համատեքստում է ներկայացված կոնֆլիկտը, և այդ առումով մենք ներկայացրել էինք հստակ առաջարկություններ։ Առաջին հերթին մեր կողմից արձանագրվել է, որ ճիշտ չէ նույն զամբյուղում դնել բոլոր հակամարտությունները և հաշվի չառնել դրանց արմատները։ Բանակցային գործընթացը, որոնք վերաբերում են այս կամ այն հակամարտությանը, և այդ առումով ներկայացվել առաջարկություն, որպեսզի ճիշտ ձևակերպումներ արտացոլված լինեն կոնկրետ զեկույցում։ Զեկուցողը նպատակահարմար չգտավ մեր առարկությունները ներառել իր զեկույցում և վերանայել զեկույցը։ Ընդհանրապես սա զեկույց է ՆԱՏՕ-ի խորհրդանական վեաժողովի քաղաքական հարցերի հանձնաժողովի կողմից ընդունված, որը բնավ չի արտացոլում ՆԱՏՕ-ի պաշտոնական դիրքորոշումը։ Այդուհանդերձ մենք պետք է արձանագրենք, որ կան մտահոգություններ զեկույցային մակարդակով առանձին ձևակերպումների շուրջ, և մենք հետագայում նույնպես աշխատանքներ կտանենք մեր գործընկերների հետ, որպեսզի նմանատիպ ձևակերպումներ, որոնք խոչընդոտելու են հակամարտության կարգավորմանը և նաև ճիշտ հարթակ չեն ձևավորելու և վնաս են հասցնելու առավելապես խաղաղ կարգավորման գործընթացին, որպեսզի նման դրույթներ տեղ չգտնեն համապատասխան զեկույցներում։ Մասնավորապես երկու բանաձևերի առընթացք մենք ներկայացրել էինք առաջարկություններ, որպեսզի խորհրդանական վեաժողովը կոչ անի անդամ պետությունների կառավարությունների և խորհրդարաններին, աջակցություն ցուցաբերելու նաև գործընկեր պետություններին մերձավոր արևելքից պատերազմերից տուժած փախստականներին ապաստան տալու հարցում։ Ինչպես գիտեք, Հայաստանը ընդունել է ավելի քան 16,000 փախստական, և այդ առումով մենք ունենք լրջագույն խնդիր, և ակնկալում ենք նաև, որպեսզի ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի անդամ պետությունները աջակցություն ցուցաբերեն նաև Հայաստանին որպես գործընկեր պետություն։ Կալնիշի զեկույցի հետ կապված ինքը փայլուն գիտակցել է ինչ է արել և ինչ սխալներ է թույլ տվել ընդունել է, իր սխալները ասելով, որ ինքը հասկանում է դա ամեն ինչը, բայց խնդիրը սխալների մեջ չի, այլ դաշտում է գտնվում, պետք է Ռուսաստանի վրա ինչ-որ սուր ձևակերպումներ գտնեն, փորձել են կոնֆլիկտներում անդրադառնալ։ Յուրահատկությունը նաև, որ ձևակերպումները ավելի շատ ունեին պրոբլեմ ակադեմիական ճշմարտությանը արտահայտելու։ Մենք բոլորս էլ լավ գիտենք, թե նույն Ռուսաստանը, ասենք, կարել է ձևակերպել, թե ինչքան վատ է ազդում Լեռնային Ղարաբաղի հիմնական տիլուծմանը, երբ որ վաճառում է ԶԵԿ։ Բայց այս թեման թողած, գրում էին, որ Ռուսաստանն է, որը ծնել է Ղարաբաղի խնդիրը։ Ու այնպես է գրած, ոնց որ թե ծնել է 3, որևէ մեկը մոռացել է, որ դա պատմական հիմքեր ունի, որ խնդիրը 18-20 թվականից է իր արմատների առնվազն մեր համար, այս բոլոր բանը Ստալինյան դերակատարումն է մոռացել նշելու։ Այդտեղ հասկանալ էր, որ ավելի շատ իրենց պետք էր Ռուսաստան բառը նշել զեկույցի մեջ, փորձել են դա նշեն, մեզ էլ ամեն անգամ ասում էին, դուք ինչ եք խառնում, դա ձեզ չի վերաբերում։